Ճգնաժամային իրավիճակ, ավելի քան 200 դպրոց մնացել է առանց տնօրենի, բազմաթիվ հաստատություններ էլ կառավարում են պաշտոնակատարները։ Ահազանգում է ԿԳՄՍ նախարարությունը։ Դպրոցի տնօրեն ունենալը դարձել է գլխացավանք նախորդ տարվանից, հանրակրթության օրենքի փոփոխությունից հետո։ Նոր կարգով թեկնածուները պետք է հաղթահարեն մի քանի փուլ։ Առաջինը թեստավորումն է և հավաստագրումը, երկրորդ փուլով պետք է ներկայացնեն զարգացման ծրագիր։ Դրանցից քչերն են ստանում դրական եզրակացություն, ինչն էլ բերում է կառավարման ճգնաժամին։ Գնահատումը կատարվում է շատ սուբյեկտիվ։ Մի քանի հոգի կան կրթության նախարարության ենթակայության տակ, ճակերտներում ասենք, որոնք նայում են այսպես ասած զարգացման ծրագրերը և տնօրեններից մեկի արտահայտություններ անում, ուղղակի ջնջում են բոլոր զարգացման ծրագրերը։ Նախարարության տվյալով մրցույթի թեստավորման և հավաստագրման փուլից դուրս է մնում 85%-ը, հաջորդ փուլ անցածների 60%-ն էլ ունի կրթության կառավարման գիտելիքի պակաս։ Մասնագետի կարծիքով խնդիրը ծրագիրը գնահատելու սուբյեկտիվ լինելն է։ Եղել է դեպք, երբ երկու գրեթե նույն ծրագրերից մեկը հաստատվել է, մյուսը ոչ։ Որոշակի կողմնորոշում կա այն մարդկանց մոտ, որոնք գնահատում են այդ ամեն ինչը, չէ, որովհետև եթե նույն չափանիշներով գնահատես, ստացվում է, որ երկուսը մոտավորապես նույն գնահատականը պիտի ստանան, բայց կախված թե ով է ներկայացնողը, ստացվում է, որ մի դեպքում կարող է հաղթահարել և մյուս դեպքում կարող է չհաղթահարել։ Սա բերում է, այո, այսպիսի քաոսային իրավիճակի, որը կարելի է ասել, որ ուղղորդվում է հենց նախարարության կողմից։ Զարգացման ծրագիր գրելը դպրոցը ղեկավարել ցանկացողներին երբեմն թվում է բարդ մաթեմատիկա։ Սա հաշվի առնելով նախարարությունը նախաձեռնում է վերապատրաստման դասընթացներ իր սահմանած չափորոշիչները ավելի պարզ բացատրելու համար։ Զարգացման ծրագրից գլուխ չհանող թեկնածուներից շատերը խորամանկում են, դիմում են օրինակ արհեստական բանականությանը, թեև գործադիրը զարգացման ծրագրի ինքնատիպությունը ստուգող անտիպլագիատ ծրագիր ունի, բայց արհեստական բանականության մասնակցությունը պարզել դեռ չի ստացվում։ Բաղձալի ծրագիր հնարավոր է ձեռք բերել նաև հայտարարությունների ամենահայտնի կայքերից մեկով, անհայտ անձը առաջարկում է գրել տնօրենի մրցույթում հաղթելու աշխատանք, ինչպես փորձել է պարզել Էպիկենտրոնը։ Երևի թե մոտ 450,000 դրամ կկազմի արժեքը։ Եթե կցանկանաք, կարող ենք հանդիպել քննարկել մանրամասներ։ Ատոմ Մխիթարյանի կարծիքով փաստ չէ, որ պետությունը փողով գրած ծրագրին դրական եզրակացություն է տալու։ Գնահատման սանդղակն ու չափորոշիչները հստակ չեն։ Նախկինում ամենայն հավանականությամբ շատ ուղղակի միջամտություն կար դպրոցների գործերին և ուսուցիչները հատկապես ընդգրկվում էին ընտրական գործընթացներում, հիմա կարծես թե դա ենթադրվում է, ուղղակի չի ասվում դպրոցներին, բայց ենթադրվում է, թե նրանք ինչպիսի կողմնորոշում պիտի ունենան, ինչպիսի ծրագրում, ինչպիսի արտահայտություններ պիտի գրեն, որպիսի մտնեն աչքը գնահատողի և դառնան դպրոցի տնօրեն։ Հողով, արհեստական բանականությամբ, թե սեփական ուժերով, քանի դեռ դպրոցի տնօրենները ցանկալի աթոռին հասնելու ճանապարհներ և մեթոդներ են փնտրում, նախարարությունը հայտարարում է, հետ քայլ չի լինելու, տնօրեն դառնալու են մրցույթի բոլոր փուլերը հաղթահարած թեկնածուները։ Սևակ Վարդումյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։